Գնահատման և թեստավորման կենտրոնը սկսել է միասնական քննությունների 3-րդ ու վերջին փուլի հայտագրումը մի քանի խմբի համար։ Այս փուլում հայտագրվել կարող են Տավուշի մարզում 12-րդ դասարանն ավարտած դիմորդները, որոնք արդեն սովորել են հանրակրթության նոր չափորոշիչներով ու դրան համապատասխանել պետք է քննություն հանձնեն։ Այսպիսով ստացվում է այդ խմբի դիմորդները բուհի ընդունելության քննություն հանձնելու ևս 1-րդ հնարավորություն են ունենում հունվարի և հունիսի փուլերից հետո։ Հանձնում են միայն այն քննությունները, որոնք իրենք հանձնել են նախորդ անգամ։ Այսինքն, եթե հանձնել են, օրինակ, մի մասնագիտություն վերցնենք, օրինակ, բժշկական համալսարանի համար, եթե հանձնել են կենսաբանություն և քիմիա առարկաները, իրենք կարող են նորից հայտագրել նույն առարկաները և հանձնել նոր չափորոշիչներով, ուրիշ առարկա հայտագրելու իրավունք չունեն։ Տվյալ տարում մեկից ավելի անգամ միասնական քննություն հանձնած դիմորդը այս դեպքում էլ ընդունելության մրցույթին կմասնակցի իր ստացած ամենաբարձր գնահատականով։ Նոր տիպի թեստերն արդեն պատրաստ են։ Դրանցում շեշտը կարող է դրված լինել ավելի գործնական առաջադրանքների վրա, օրինակ բնագիտական առարկաներից լինեն հարցեր լաբորատոր փորձի վերաբերյալ։ Հնարավոր լինեն նաև ինչ-որ փորձի վերլուծություն կամ փորձի հետ կապված առաջադրանքներ։ Հայտագրման այս փուլին կարող են դիմել օտարերկրացիները, Հայաստանում օտարերկրյա պետությունների ուսումնական հաստատությունների շրջանավարտները, նաև Հայաստանի ուսումնական հաստատությունների այն շրջանավարտները, որոնց ավարտական փաստաթղթում հայոց լեզու առարկայից գնահատական չկա, և միասնական քննությունները բացառությամբ հայոց պատմություն և օտար լեզու առարկաների ցանկանում են հանձնել ռուսերեն թարգմանված թեստերով։ Ազգության բասորի Վալենտինան ուզում է, որ քննական թեստերը ռուսերեն լինեն։ Նա Հայաստանում ասորական ամենամեծ համայնքն ունեցող գյուղից է։ Բժշկական եմ ուզում ընդունվեմ և եկել եմ ԳԹԿ-ը, որպեսզի գրանցվեմ ռուսերեն փուլով, 3-րդ փուլով քննություն հանձնեմ, որպեսզի նստեմ ռուսական սեկտոր։ Ցավորել եմ Վերին Դվինի դպրոցում, միջնակարգ դպրոցում, այնտեղ ռուսերեն դպրոցը պայմանի Պուշկինա։ Այս փուլում ընդունվում են նաև մինչև հուլիսի 31-ը զորացրվող դիմորդների հայտերը։ Փորձը ցույց է տալիս, որ նրանք հնարավորություն ունենում են զորամասից գնալ քննության։ Մյուս խումբը այն դիմորդներն են, որոնք քննությունը նախորդ փուլում ընդհատել են հիվանդության պատճառով, քննության չներկայացած, բայց բացակայությունն, ասենք, բժշկական փաստաթղթով հիմնավորող դիմորդների հայտերը կքննարկի ու որոշում կընդունի բողոքարկման հանձնաժողովը։ Բուհերի ընդունելության 3-րդ փուլի հայտագրումը կտևի մինչև հուլիսի 1-ը ժամը 17-ը։ Դիմորդների քանակով պայմանավորված էլ կկազմվի քննությունների ժամանակացույցն ու կընտրվեն քննական կենտրոնները։ Ամեն դեպքում քննությունները պետք է ավարտված լինեն հուլիսի 10-ին։ 3-րդ փուլի քննությունների համար նույնպես դիմում հայտերը լրացվում են առցանց Երևանում ու մարզերում ԳԹԿ-ի առանձնացրած դպրոցներից անձնական համար ստանալուց հետո, բայց ԳԹԿ-ում նույնպես չեն մերժում անձնական համար տրամադրել ու օգնել հայտագրվել։ Աննա Զախարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։